ողջ մի բոլորի, ձեզ հետ գրքին ես եմ Վարդուհի Հարությունյանս։ Ինչպես գիտեք, ես արդեն 6 տարի ես զբաղվում եմ ցանցային բիզնեսով, համագործակցում եմ Powerlink ընկերության հետ։ Ինչու Powerlink ընկերություն, որովհետև Powerlink ընկերության մարքեթինգ պլանը էլ ավելի շահավետ է, քան մյուս ընկերությունների մարքեթինգ պլանը։ Բայց այսօր ես այդ մասին չեմ խոսելու, ես ուզում եմ այսօր խոսել Powerlink ընկերության շատ-շատ լայն հնարավորություններից, ընդհանրապես մեկ կետի մասին, որովհետև Powerlink ընկերության հնարավորությունների մասին կարելի է շատ ավելի երկար խոսել, ես այսօր կշեշտեմ ընդհանրապես մեկը։ Ինձանից աջ, ինչպես տեսնում եք, գտնվում է փոշեկուն և մուլտիխոարը, որոնք ես ստացել եմ նվեր Powerlink ընկերությունից։ Նրանք բավականին արժեքավոր ապրանքատեսականներ են և այն ես նվեր եմ ստացել իմ գնումների դիմաց։ Այսինքն Powerlink ընկերությունը ինչ հնարավորություններ է տալիս։ Տալիս է հնարավորություն կատարեք ձեր իսկ անձնական օգտագործման գնումները, վճարեք զղջված, պլյուս ստանաք բազմաթիվ նվերներ։ Եվ ոչ միայն օծանելի կենտեղ կոսմետիկա, նաև ահա այսպիսի հրաշք ապրանքատեսականները նվիրում Powerlink ընկերությունը իր բոլոր հավատալին գնորդներին։ Իսկ դուք տատանվում էիք գրանցվել Powerlink ընկերությունում, թե ոչ։ Ի դեպ, շեշտեմ նաև, որ Powerlink ընկերությունում գրանցվել դա չի նշանակում ունենալ հետագա պարտավորվածություններ։ Դուք ընդամենը ձեռք եք բերում կայք, որտեղ կատարում եք ձեր իսկ օգտագործման գնումները։ Դուք կատարելու եք որքան ցանկանաք և երբ ցանկանաք, և ստանալու եք ձեր իսկ ցանկացած հասցեով։ Ասեմ նաև, որ ահա այսպիսի հրաշք ապրանքատեսականներ նաև ստացել են իմ թիմից շատ-շատ մարդիկ։ Շնորհակալություն եմ հայտնում Powerlink ընկերությանը իր շրայլ նվերների համար։ Այսքանը, եթե դուք նույնպես ցանկանում եք միանալ Powerlink ընկերությանը, ծանոթանալ նրա ողջ հնարավորություններին, դիմեք սիրով կմ արամասնեմ։ Շնորհակալություն, ձեզ հետ էր Վարդուհի Հարությունյանը, ցտեսություն։